Park Christos'in մի զարմանալի ձևով ուզում եմ այսօր մենք անցկացնենք մեր ժողովքը, ժողովը, հավաքույթը, մեր երկրպագության ընթացքը, որովհետև մենք հավաքվել ենք Քրիստոսի անունով Աստծուն երկրպագելու համար։ Առանց Քրիստոսի Աստծուն երկրպագություն գոյություն չունի։ Ցանկացած երկրպագություն, որը պիտի կատարվի Աստծուն, առանց Քրիստոսի Աստված չի ընդունում։ Միակ ճանապարհը, միակ վիճակը, միակ անունը, որ Աստված տվել է մարդկանց, որպեսզի մարդիկ նրանով մոտենան իրան, դա Հիսուս Քրիստոս անունն է։ 4-րդ գլուխ 12-րդ խոսք՝ գործ կարակելոս ստուղթ։ Չկա ուրիշ անուն տված երկնքի տակ ու մարդկանց մեջ, որին կհուսան եւ որով կփրկվեն հեթանոսները։ Չկա, մարդիկ չկա, ժողովուրդները չկա այդպիսի վիճակ։ Քանզի Աստված այնպես սիրեց աշխարհը, որ մինչեւ իսկ իր միածին որդին տվեց, հասկանում եք, տվեց որդին, նա տվեց, որպեսզի ով որ նրան հավատա, չկորուսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Աստված տվեց սա, հասկանում եք թե չէ։ Մեկը բնավաստուն չի տեսել բացի միածին որդուց, որ հոր ծոցումն է նա հայտնեց։ Մեկը չկա, մի հոգի չկա։ Սակայն մենք նկատում ենք հայտության 12-րդ գլխի մեջ, միշտ որ ասում եմ գլխի մեջ, մի կողմից ուզում ասեմ գլխում, 12-րդ գլխում, էական չի, ամեն դեպքում ես հասկանալի է դա։ Կարդում ենք հետևյալը, որ մի հրակարմիր հրեշ բերանը բացել էր, որպեսի կուլտա, կուլտա այն մանուկին, որը պիտի ծնվել, որին Աստված իշխանություն էր տալի, որը երկաթե գավազանով պիտի իշխեր ժողովուրդներին, հեթանոսներին պիտի իշխեր։ Եվ ինչպես մենք կարդում ենք Թիվատրայի եկեղեցուն ուղղվածնամակի մեջ գրված է այսպես, որ ով որ հաղթի, նրան պիտի տամ իշխանություն եւ նա բրուտի անոթի ամանի նման պիտի փշրի հեթանոսներին։ Այսպեսի վիճակ կա։ Սա ինչ է նշանակում, որ մարդիկ այդ խոսքին պիտի չկարողանան հակառակեն, տանկի խոսքին պիտի չկարողանան հակառակեն։ Սակայն ես նայում եմ Աստծո շնչի մեջ ու տեսնում եմ մեկ ուրիշ պատկեր։ Ես նկատում եմ, որ այդ հրեշը, ինչպես գրված է նույն գլխում, իր բերանը բացեց, իր երախը բացեց եւ մի գետ բաստողեց, գետ։ Եվ այս գետը գնաց ու գրված է, որ երկիրը օգնեց կնոջը, որին տրվեցավ երկու մեծ թվեր արծվի, որ թռնի անապատում թաքնվի 3 տարի ու կես, այդպես էր տրված իրան սահմանապակում, որպեսի ջուրը չհասնի նրան, եւ երկիրը ջուրը կուլ տվեց։ Ես ուզում եմ այս կեղտոտ ջրի մասին որոշակի մենք խոսենք։ Այսօր այդ ջուրը կա երկրի վրա։ Այսօր այդ պրոցեսը կատարվում է։ Այդ հրեշը, այդ դը, նա բացատողել մի մեծ գետ, եւ այդ գետի անունը մուսուլմանական ուսմունք է։ Այդ գետի անունը մնացած ուսմունքներն են, որոնք որ մեզ շեղում են Աստծուց։ Այսօր մարդիկ մուսուլմանական աշխարհի մեջ կանգնում են եւ քրիստոնեական աշխարհին հարց են տալիս։ Ցույց տվեք մեզ ավետարանի մեջ միտեղ, որտեղ որ Հիսուս Քրիստոսը ինքը իրեն անվանում է Աստված։ Եթե մենք Ենուխտը ուսումնասիրում ենք, Ենուխտի մեջ գրված է այսպես, թե ես եմ Աստված, քո Աստվածը։ Աստված ասում է՝ ես եմ, կամ ես որ Ն եմ եւ Է եւ որ գալու է։ Սա էլ հայտնության գրքի մեջ ենք մենք կարդում, բայց հայերեն թարգմանության մեջ ռուսերեն գրված է՝ Я есть тот, который был, есть и грядет։ Հասկանում եք թե չէ, սենց ասում ռուսերենը։ Եվ այսօր իմ մեջ ես Քրիստոսի նախանձը ինձ վառում է այն հարցի վերաբերյալ, որ մենք քրիստոնական աշխարհի մեջ չենք կարողանում հիմնավորենք այնպես, որ Քրիստոսը, լինելով Աստծո որդի, եկել էր երկրի վրա ոչ թե նրա համար, որ ինքը ցույց տա իրեն, այլ եկել էր նրա համար, որպեսզի ինքը ցույց տա հորը։ Հասկանում եք թե չէ։ Ինչպես մենք նայում ենք, որ ավետարանի մեջ Քրիստոսին ավետարանը ներկայացնում է երկու բնությամբ։ Առաջինը 100%-անոց աստվածային բնությամբ, երկրորդը 100%-անոց մարդկային բնությամբ։ Եվ երբ որ Քրիստոսը գործում էր, եկել էր մի բանի համար, չեք էլ պատկերացնի այս միտքը, նա եկել էր որպեսի ձեզ բարձրացնի, ձեզ որպես մարդ։ Սատանան դուրս է եկել Աստծո դեմ, բայց գիտեք ինչպես։ Սատանան գիտի, որ բացու Աստծուց Աստված գոյություն չունի, նա գիտի,
Հասկանում եք, Հակոբոսի թղթի մեջ գրված է այսպես. «Դու հավատո՞ւմ ես, որ Աստված մեկ է»։ Դևերն էլ են հավատում եւ սարսափում։ Հետո ի՞նչ, որ դու հավատո՞ւմ ես, որ Աստված մեկ է։ Քրիստոնեիները հավատո՞ւմ են, որ Աստված մեկ է։ Բուդդայականները հավատո՞ւմ են, որ Աստված մեկ է։ Մահմեդականները հավատո՞ւմ են, որ Աստված մեկ է։ Քրիստոնեական աշխարհը հավատո՞ւմ են, որ Աստված մեկ է։ Հետո ի՞նչ, որ հավատո՞ւմ եք։ Միշտ ի՞նչ կա։ Եթե Աստված մեկ է, դրա միտքը, դրա իզմը, դրա հիմքը ինչու՞ն է կայանում։ Հետո ի՞նչ, որ Աստված մեկ է։ Բայց ծեր ինչ որ նկատառում ուներ, որ մարդը ստեղծեց, եւ այդ նկատառման ամբողջ ինքը, իզմը, ինչու՞ էր կայանում, ինչու՞ Աստված ստեղծեց մարդը։ Ժամանակին այնքան անհանգստացրեց այս հարցը ինձ, որ ես Աստծուն անդադար հարցում էի. «Լավ, դու ստեղծեցիր մարդը, լավ ինչու՞»։ Եթե ասեմ, թե որպես է քեզ փառավորի, սա ծիծաղելի երևույթ է։ Մարդը ո՞նց կար Աստծուն փառավորի։ Ո՞նց կարա մարդ Աստուն փառավորի։ Մարդը չունի այդքան հնարավորություն Աստուն փառավորելու։ Ինչքան ուզում ես բերանը մեծ բացի ու ասի փառք ես։ Հասկանում եք, մարդը չի կարա Աստուն փառավորի, իր սաղ պոտենցիալը ինչքան հավաքի։ Ավետարանը Աստվածաշունչը վկայում է, որ ամբողջ մարդկությունը միասին ունայնությունից էլ թեթև են։ Եթե ամբողջ մարդկությունը իրար վերցրած ունայնությունից թեթև են, հիմա ինձ ասեք, խնդրեմ, այդ ունայնությունից թեթևը, ունայնությունը գիտեք ինչ է։ Վակում, որտեղ ոչինչ չկա, օդ էլ չկա։ Եթե վակումից էլ թեթևա ամբողջ մարդկությունը միասին, ո՞նց կարա ամբողջ մարդկությունը միասին Աստուն ասի փառք ես։ Չի կարա ասի։ Ուրեմն մենք նկատում ենք, որ Աստված չէր կարա ստեղծի մարդը իր փառքի համար, որպեսզի իրեն փառավորի։ Էս մեկ, հասկանում եք թե չէ։ Երկրորդը, նայեք, եթե մենք ասենք, որ Աստված ստեղծել է մարդը, որպեսզի մարդը իրենից վախենա, ի՞նչ խեղճ ու կրակ պետք է լինի Աստված, որ նա ստեղծի մարդը, որ մարդը իրենից վախենա։ Ինչքան պետք է խեղճ լինի։ Երրորդ կետը վերցնենք։ Աստված ստեղծեց մարդը, որ Աստված մենակ չլինի, ինքը մենակ տխրում էր, որոշեց, որ ստեղծի մարդը, ասենք սենսը։ Ծիծաղելի է այս ամենը։ Ծիծաղելի։ Ինչ էլ մտածեք, ծիծաղելի է։ Բայց նայեք ինչ անում Տերը։ Ուշադիր նայեք ինչ անում Տերը։ Տերը ստեղծում է մարդը, ստեղծեց մարդը իր պատկերով եւ նմանությամբ։ Ունա գիտեր, որ եդեմական պարտեզի մեջ օձուկը պետքա ինչ որ բաներ կատարի։ Օձուկին թվում էր, որ ինքը մի հատ որոշիչ քայլ կատարեց։ Նա գիտեր, որ եդեմական պարտեզի մեջ կազուսի արջև պիտի կանգնի մարդը։ Նա գիտեր այսքանը, բայց ինչու էր թույլ տալիս։ Դա մի ծրագիր էր, բնական ճանապարհով գնացող ծրագիր։ Մարդը այնտեղ պիտի կորցներ այն, ինչ Աստված իրան տվել էր, իր նմանությունն ու պատկերը։ Մարդը պիտի կորցներ սա, եւ սա պիտի վերականգնվեր, բայց բնականոն ճանապարհով, բնական ձևով։ Ինչպես, այսինքն դու դրան պիտի մասնակցեիր, դու պիտի օգնեիր, ասում, որպեսզի Աստված կարողանա քո մեջը ձևավորեր դա, որպեսզի դու ձեր բերեիր այն, ինչ դու կորցրել ես։ Սա բնական ճանապարհով պիտի կատարվեր։ Եվ այսօր կոնտրությունից կախված է քո դիրքը, ով ես դու։ Ոչ թե դու հերոստացույց ես, որ կարելի է միացնել, այլ Աստված քեզ հետ հաշվի անցնում որպես իր հետ։ Երբ որ դատական պրոցես է գնում, Աստված ասում է, եթե ձեր սրտերը ձեզ դատապարտում են, Աստված մեծ է ձեր սրտերից։ Աստված քեզ դնում է որպես դատավոր առաջինը, իսկ ինքը իրան քեզանից հետո երկրորդն է դնում։ Առաջ քո սիրտը, հետո ինքը։ Այսքան մեծանում է քեզ Աստված, ու երբ որ Աստծո որդի Քրիստոսը հայտնվեց, եւ նա հայտնվեց բնական ճանապարով, ամբողջ մուսուլմանական աշխարհը ասում է, մենք հավատում ենք, որ Քրիստոսը ուղարկված էր Աստծո կողմանե, մենք հավատում ենք, որ ինքը մարգար էր, մենք հավատում ենք, որ ինքը ծնվել է այն ճանապարով, ինչպես որ սովորական մարդիկ չեն ծնվում, այսինքն առանց տղամարդու միջնորդության, մենք հավատում ենք նրա սուրբ ծնունդին, եւ մենք հավատում ենք, որ նա բացարձակ սուրբ ու մաքուր։ Մուսուլմանական աշխարհը սենց է ներկայացնում, բայց մենք չենք հավատում, որ ինքը Աստված է։ Հավասարազոր, ինչպես հայր Աստծո ասնա խոսքը։ Իսկպես իրականություն կա, եւ ասում է, ցույց տվեք մեզ ավետարանի մեջ միտեղ, որտեղ Քրիստոսը ինքը իր մասին ասում է, որ ինքը Աստված է։ Միշտ ուղղում է իրան, ասում է, իմ հայրը ինձանից մեծ է, միշտ ասում է, որ ասում է, ես խոսում եմ հոր մասին, ինչ ունի հայրը ինձ է պատկանում։ Եվ այս է հավիտենական կյանքը, որ ճանաչեն քեզ որպես միակ ու կենթանի Աստու ու քեզնից ուղարկված Հիսուս Քրիստոսին, Հովանավետարան 17-րդ գլուխ 3-րդ խոսք։
Նույն գլխի 26-րդ խոսքը գրված է այսպես. Հայր, ես քո անուն անոն ճանաչեցրի եւ ելի պիտի ճանաչեցնեմ, որպեսի այն սերը, որով ինձ սիրեցիր, անոնց մեջ լինի ու ես անոնց մեջ։ Հայր, ես քո անուն անոն ճանաչեցրի, 25-րդ խոսքը ասում է. Հայր, եւ աշխարհը քեզ ճանաչեց, բայց ես ճանաչեցի քեզ։ Այս ամենը նսեմ ասում է Քրիստոսին։ Եվ քրիստոնեական աշխարհը չի գտնում մի բան, որ ասի, որ նա հոր հետ հավասար է։ 10-րդ գլխի մեջ ավետ Հովանավետանի մենք կարդում ենք հրեաներ ուզում ենք քարերով ծեցեն Քրիստոսին, որովհետև նա ասում է, որ ինքը Աստծո որդի է, ասում է, ինչու եք այսպես անում, ասում է, դու քեզ Աստծո հետ հավասար ես դասում, դու քեզ Աստծո հետ հավասար ես դասում, նա ասում է, մեծ բան է, որ չէ որ ձեր օրենքի մեջ գրված է, ես ասացի, որ դուք աստվածներ եք եւ ամենքդ բարձրոյի որդիներ, եթե աստվածներ է անվանում գրվածքը, նրանց ում ուղղված է Աստծո խոսքը, առավելևս նա կարող է այսպես ասի, որին աստված սրբեց եւ ուղարկեց, այսպես է պատասխանում Քրիստոսը։ Բայց բերեք մենք ուզում եմ ես այսօր մի քիչ այս հարցին մոտենամ կարճ ձևով, ես մտածում եմ, որ այս հարցը մենք դեռ պետք է քննարկենք միասին, բայց այս հարցին մոտենանք երկու կետից։ Երկու կետից։ Առաջին կետը ես ուղղակի ուզում եմ ներկայացնեմ։ Հայտնության գիրք 3-րդ գլուխ 14-րդ խոսք։ Այնտեղ գրված այսպես. Այսպես է ասում ամենը. Հավատարիմ ու ճշմարիտ վկան։ Եթե մենք նայում ենք հավատարիմ ու ճշմարիտ վկայի, Աստված Եհովան ինքն ասում է այսպես. Մնոյու կլինուս, ինձանով եմ երթվում։ Աստված չի գտնում որևիցե մեկին վկայության բերելու, վկայությունը բերեմ ինքը իրան, իր անունը։ Այստեղ էլ Աստված իրավունք ունի ասելու, որ ինքը հավատալի ու ճշմարիտ վկա է։ 1. Երկրորդը. Այսպես է ասում ամենը։ Այստեղ ամեն բառը ֆիքսում է որպես անուն։ Հասկանում եք թե չէ, որպես անուն, որպես մեկը, որը այդ անունի տերն է, այսպես է ասում ամենը։ Եթե մենք անդրադառնում ենք Ելիս գիրք 34-րդ գլուխ 6-րդ խոսք, մենք նկատում ենք, որ գրված է այսպես. Եհովան եկավ եւ Մովսեսի առջև Եհովան կանչեց Եհովայի անունը։ Եհովան կանչեց Եհովայի անունը։ Ինչպես կանչեց։ 5 անուններ։ Նա կանչեց 5 անուններ, որովհետեւ Մովսեսը ուզում էր նրան ճանաչի։ Ժողովուրդը անկում էր ապրել 32 գլխում Ելիս գրքի, 33 գլխում կատարվում էր անջատում Աստծու ժողովրդի, իր վրան առանձնացրեց Մովսեսը, բանակից դուրս դրեց եւ կոչեց ժողովրդի խորան, որտեղ Աստված հայտնվում էր եւ խոսում ժողովրդի համար։ Բայց դեր էս ամենը տեսել էր, դուք հասկացեք, ուշադիր լսեք ինչ եմ ասում ձեզ, մտքից կտրվում եմ այն պահին, երբ որ սարի վրա Աստված Մովսեսին բացատրում էր, ինչպես պիտի կատարվի, ինչպես պիտի հագուստները պատրաստի քահանայի, ինչպես պիտի խորանը պատրաստի, Աստված տեսնում էր, որ Իսրայելը շեղվել է Իրանից, որ անբարական քայլեր են կատարում, այս ամենը Տերը տեսնում էր, մինչև վերջ հանգիստ բացատրեց եւ Մովսեսին ասեց. շուտ արա իջի, այն ժողովուրդը, որ դու հանել ես Եգիպտոսից, ռզվրեցի ուսը, այսինքն խառնում էր իրար, ինձանից հեռացավ։ Ինչ ասած չէր տեսնում, այդքան բանը տեսնում էր, բայց դերը ծրագիր ուներ, դա ծրագիր էր, որ կատարվում էր։ Աստու նպատակը չի, որ մարդը պղծվի, աստու նպատակը սանում չի, բայց աստու նպատակն է, որ բնականոն ձևով, բնական ձևով մարդը այդ փրկությանը մասնակից լինի, ոչ թե մարդը ինքը իրան փրկումա, այլ աստուն տալիս է հնարավորություն իրան փրկագործելու։ Եվ այստեղ մենք նկատում ենք հետևյալը։ Մոսես Աստուն ասեց. Մեզ մի թողնի, եթե դու մեզ հետ չես գալիս, մեզ մի ուղարկի, մեզ մի թողնի, դու արի մեզ հետ, խնդրում եմ քեզ, դու մեզ մի թողնի, եթե դու մեզ թողնես, մենք ոչ մեկի չենք տարբերվի, բայց դու մեզ հետ եղի։ Աստված ասեց. Լավ, ասեց, ուզում եմ ճանաչեմ քեզ, քո անունը բացի ինձ, քո ճանապարհը բացի ինձ, եւ ասեց, գնա կանգնի ժայռի վրա, կանգնի ժայռի վրա եւ գրված է. Եհովան եկավ եւ կանչեց Եհովայի անունը, ինչ ասեց, կասեմ ռուսերեն, կթարգմանեմ հայերեն, գրված է այսպես. Եգովա, Եգովա, Բոգ չելովեկա լյուբիվի, Աստված մարդասեր, միլասերդի, ողորմած, դալգատիրպելիվի, երկայնամիտ, երկար հայամբերող, մնագա միլսիվի, բազմավողոն, եւ վերջում գրված է ամեն, ամեն, ճշմարիտ, ճշմարիտ, վերջում գրված է ամեն, ամեն, այսինքն ամեն բառը, ամեն խոսքը Եհովայի անուններից մեկն է։ Եվ հիմա, երբ որ մենք գնում ենք հայտնության գիրք
Երրորդ գլուխ 14-րդ խոսք, մենք տեսնում ենք, որ Քրիստոսը ինքը իրեն անվանում է, այսպես է ասում ամենը։ Այսինքն նա ինքը իր մասին ասում է, որ ինքը Եհովան է։ Հասկանում եք թե չէ։ Ամբողջ մեծը զարվում է դրանով, որ Աստված մարմնավորվեց Քրիստոսով, եւ քրիստոնեական աշխարհը չի կարող ունեմ պատասխան տալ մի ուսմունքի, որ որ գալիս է տեղեկելու ու գաղտնի ձևով մտնելու իբր թե Ղուրանը դա պաշտակուն մի գիրք է, Աստծո խոսքն է, իսկ Աստված շունչ Աստծո խոսքը չէ։ Քրիստոնեական աշխարհը այսօր անքան մեղավոր է, այնքան դավաճան է քրիստոնեական աշխարհը Աստծո նկատմամբ, որ նրանք տարբեր աստվածաշնչներ տպելով, տարբեր վիճակների աստվածաշնչի խոսքերը փոխելով, նրանք ուզում են ցույց տան, որ իրենք կարող են դա անել։ Իսկ մուսուլմանական աշխարհը այս փաստը վերցնելով մտածում է, որ եթե դա Աստծո խոսքն է, բայց ինչպես է փոխում։ Առանց մտածելու մի բանի մասին, հայտնության գրքի վերջում գրված է, ով որ այս խոսքի վրա կավելացնի եւ ով որ այս խոսքից կպակասացնի։ Սա նշանակում է, որ Տերը թույլ է տալիս մարդուն այս խոսքի վրա ավելացնելու եւ այս խոսքից պակասացնելու։ Բայց ես մի գաղտնիք ասեմ, ուշադիր լսեք, այն ինչ դուք ձեռքին բռնում եք, դա չի Աստվածաշունչը։ Ես թմբկահարում եմ այս խոսքը։ Երկար տարիներ թմբկահարում եմ այս խոսքը։ Եվ ես ասում եմ, որ այն դիրքը, որին դուք անվանում եք Աստվածաշունչ, դա չի Աստվածաշունչը։ Աստվածաշունչը այդ գրքում, տարերի արանքում, տողերի արանքում գրվածն է, որը շի երևում։ Մենք վերցնում ենք ամբողջ տեքստը Աստվածաշնչի։ Մենք միացնում ենք ամբողջ կոնտեքստը եւ հասկանում ենք ենթատեքստը։ Ենթատեքստը, որը մենք հասկանում ենք, դա է Աստվածաշունչը, որը Սատանան փոփոխման ենթարկել չի կարող։ Ոչ ոք դա փոփոխման ենթարկել չի կարող։ Ոչ ոք։ Դարերի ընթացքում այդ գիրքը ուզեցել են շեղեն, վառեն, ոչնչացնեն, անհետացնեն ու չեն կարողացել։ Ինձ ասեք, դուք տեսել եք մի գիրք, որի դեմ երկիրը պատմության ընթացքում պատերազմ հայտարարի։ Բաղկավատ գիտայի դեմ ոչ ոք պատերազմ չի հայտարարել։ Ղորանի դեմ ոչ ոք պատերազմ չի հայտարարել։ Ոչ ոք։ Ոչ ոք դրանց գրքերի դեմ բուդդայականության ուսմունքի դեմ պատերազմ չի հայտարարել, ոչ ոք պատերազմ չի հայտարարել։ Բայց Աստվածաշնչի դեմ պատերազմը հայտարարած, եւ Աստվածաշնչը ուզում է բնաջինջ արվի երկրի վրայից, երբ որ տեսնում են, որ Աստվածաշնչը չեն կարողանում բնաջինջ անել, սկսում են ձևափոխել, խոսքերը փոխել, մտքերը փոխել, նորից կապակերել մյուս բաներ, բայց Աստվածաշնչը չեն կարողանում ոչնչացնել։ Ու դարձյալ իր իզմը, իր միտքը, իր հիմքը Աստվածաշնչը պաշտպանում է։ Դե եթե դա Աստծո խոսքը չէ, ինչպես է կարողանում պահպանել իրեն։ Ուրեմն մենք արդեն մի անգամ ասացինք, որ Քրիստոսը այստեղ ինքը իր մասին ասում է, որ ինքն է Եհովան։ Էս մեկ։ Դա հայտնության գրքի 3-րդ գլխի 14-րդ խոսքն է։ Երկրորդ միտքը ուղղակի միտք է, բայց հասկանալ պետք է։ Երկրորդ մտքի մեջ Հովանու ավետարանի մեջ գրված է այսպես. Եթե դուք չերկրպագեք որդուն, ինչպես հորը, գրված է այդպես. Ով որ կտո Нечтит сына, тот не чтит и отца. Овучи паштум вортун, начи паштум наевора. Я тебе нунь паштамунка по тебе гна, нунь паштамунка. Эстех пар запасут сума, вор хайру вортин дранг нуйне, нунь персононе, нунь анзне, нунь миткне, нунь аспатутян мечен. Я тебе мне кажется, мен хайр ворти сур, поки дашин шанаком елек аспат. Хаскану мек. Մենք հասկանում ենք մի բան, որը մարդու մտքից վեր հասկացողություն է։ Հիմա տեսեք, Եզեկիել մարգարեության մեջ գրված է մի տեսիլք։ Գրված է, որ կային 4 կենթանիներ։ Այդ 4 կենթանիները դրված էր։ Ուրեմն հյուսիսային մասում, հարավային մասում, արևելյան մասում եւ արևմտյան մասում։ Լև, ծելեկ, չլովեկ, արյոլ։ Արյուծը մարդը, արյուծը հորթը, մարդը եւ արծիվը։ Այնտեղ ասենք տալիս է մարդու փոխարեն կերովփե։ 4 կենթանիներ էին։ Հայտնության գրքի մեջ գրված է սրա։ Սա զոհասեղանի 4 անկյուններին գտնված կենթանիներն էին։ Այս նույն կենթանիները ամեն անկյունում իրար հետ էին։ Եվ հարավային մասում, եւ հյուսիսային մասում, եւ արևելյան մասում, եւ արևմտյան մասում։ Ամենտեղ համ 4 կենթանիները իրար հետ էին, համ էլ առանձին-առանձին 4 անկյուններում էին։ Եզեկիել մարգարեն վկայում է, որ սրանք գնում էին ամեն մեկը իր առաջ ընկած տարածքը։ Սա գնում էր այսպես դեպի հյուսիս, սա գնում էր այսպես դեպի հարավ, այս մեկը գնում էր դեպի արևելք, այս մեկը գնում էր դեպի արևմուտք։
գրվածը որ կայծակի արագությամբ շարժվում էին, բայց իրարից չէին հեռանում։ Ո՞վ կարող է ինձ բացատրիսը։ Դո մարդկային միտքը կամ ֆիզիկական որևից է օրենք ուսումնասիրող անձնավորություն, որը գիտի ֆիզիկան բացատրի, ինչպես կարելի է միշտ գնալ իր ուղությամբ ու երբեք իրարից չհեռանալ։ Ահա ով է Աստված։ Հիմա մարդիկ եկել են ուզում են ինչ որ գրքերի տպագրությամբ կամ տպագրական սխալների հիման վրա ապացուցեն, որ սա Աստծո խոսք չէ։ Չկա այդպեսի բան, ով որ որդուն չի երկրպագում, ով որ որդուն չի պատվում, նա չի պատվում հորը։ Դա նույն պրոցեսն է, որ պատվեց Աստծուն։ Հասկանում եք թե չէ։ Մենք պետք է հասկանանք, Աստված մարմնավորվեց անոն մի բանի։ Քրիստոսը չէր եկել, որ ինքը ցույց տա, որ ինքը Աստված է։ Քրիստոսը եկել է, որպեսզի ցույց տա, որ ինքը մարդ է։ Ինչու՞։ Ինչու՞ էր Քրիստոսը եկել երկրի վրա, որ ցույց տա, որ ինքը մարդ է։ Ինձ ասեք։ Որպեսզի մենք հասկանանք, որ մենք հասարակ ստեղծագործություն չենք։ Որպեսզի մենք հասկանանք, որ Աստված մեծ ծրագիր ունի ամեն մարդու հետ, ամեն մի անձնավորության, ամեն պերսոնայի հետ մեծ ծրագիր ունի Աստված։ Քրիստոսը եկավ եւ ամեն անգամ ինքը ասում էր մի խոսք. Ես եմ մարդու որդին։ Մարդու որին, որդին արեց սա, մարդու որդուն կբարձրացնեք, մարդու որդին այսպես կանի, մարդու որդին։ Ինչու՞, որովհետեւ Սատանան դուրս է եկել Աստուծեմ մի բանի պատճառով։ Նա խանդելով խանդում էր, նախանձելով նախանձում էր, որ Աստված մարդ արարածը ստեղծեց իր պատկերի ու նմանության պես։ Նա ոչ մի հրեշտակի, ոչ մի քերովպեի կամ սերովպեի չստեղծեց իր պատկերի ու նմանության պես։ Աստված մարդ արարածը ստեղծեց իր պատկերի ու նմանության պես։ Դրա համար Սատանան որպես հրեշտակ կամենում էր, որպեսզի ինքը լինի նման Աստծուն, նման լոգ նման, ոչ թե Աստված, այլ նման։ Նա գիտի, որ ինքը Աստված չի կարող լինի, բայց ինքը ուզում է լինի նման, որտեղից այդ թիմքը ինձ։ Եսայի մարգարյան 14-րդ գլխից այնտեղ գրված է այսպես. բայց ինքը սրտիդ մեջ ասել է իր. վերկելնեմ երկինքը, Աստծո աստղերից բարձր կդնեմ իմ աթոռը, կնստեմ Աստվածների սարի վրա, բարձելոյն կնմանիմ։ Այսպես նա մտքի մեջ նա մտածում էր, որ նմանվի բարձրալին։ Բայց Աստված որոշել էր, որ քեզ նմանեցնի իրեն, քեզ նմանեցնի իրեն, քեզ նմանեցնի իրեն, ձեզ նմանեցնի իրեն, որ դուք իրեն նման լինեք։ Բայց այսօր ինձանից ու քեզանից կախված է, մենք կնման կլինենք Աստծուն թե չէ, մենք թույլ կտանք Աստծո հոգին այդ նմանությունը ու այդ պատկերը մեր մեջ վերարտադրի թե չէ։ Դա մեզանից է կախված։ Ով որ Քրիստոսին չի ընդունում, ով որ չի ընդունում Քրիստոսի ձևաբերությունը, նա չի կարա ձևավորվի Աստծո պատկերով նմանության պես։ Միայն Քրիստոսն է։ Ուզում եմ մի շատ ճկուն միտք ձեզ նվիրեմ։ Չկա այդպեսի մի հոգևոր աշխարհի առաջնորդ, լինի Բուդդան, լինի Կրիշնան, դրանք սաղ պատմական պերսոնաներ են, լինի Մուհամեդը, որին որ երկիր մոլորակի բոլոր կրոնները ընդունեն։ Չկա այդպեսի մի պերսոնա։ Բոլորը մերժվում են։ Մի կրոն ընդունում այն մեկը մերժում է, մի կրոն ընդունում այն մեկը մերժում է, մի կրոն ընդունում այն մեկը մերժում է, մերժում է։ Քրիստոս Հիսուսի պերսոնան, Քրիստոս Հիսուսի անունը, օրհնյալը իր անունը, ընդունում են բոլոր կրոնները, բավանում են բոլոր ազգերը։ Միթե այն մասին չի խոսում, որ Ֆիլիպեցի թղթի մեջ գրված է, որ ամեն երկնքում բնակվողները, երկրի վրա ապրողները, սանդարամետականներում գտնվողները պիտի վկայեն, որ Հիսուս Քրիստոս Աստծո փառքի համար է։ Եթե Աստծո փառքի համար է, ասա ինձ խնդրեմ, ես ու դու ինչպես կարող ենք Աստծուն տեսնել։ Ոնց կարող ենք հասկանալ նրան, գրված է. Եզինի, пребиваючи среди света неприступного, которого из человеков никто не видел и видеть не может. Հասկանում եք թե չէ, տեսեք, միակը, որը բնակվում է անմատուց լույսերի մեջ, գիտեք ինչ անմատուց լույսերը։ Բոլորովին համբյուտերներ ունեք։ Բոլորովին։ Ինչ նշանակում է սկալացիա խոսքը։ Սկալացիա խոսքը նշանակում է արագացում, շատացում։ Հիմա ինձ ասեք, քո ձայնը էսկալացիան։ Եթե դու խոսում ես, քո ձայնը, եթե մենք տանք արագացում դրան ու հասցնենք մինչև ամենաբարձր արագության, ի՞նչ կկատարվի, դու գիտես։ Անիկա վերածվում լույսի, քո ձայնը վերածվում լույսի։ Այն լույսերը, որի մեջ բնակվում է Աստված, մարդը իր էությամբ չի կարող անցնի։ Որպեսզի մարդը այդ լույսերի մեջ մտնի, նա պիտի ունենա աստվածային մարմին, աստվածային դիրք։ Գրված է, միակը, որ բնակվում է անմատուց լույսերի մեջ, այսինքն անանցանելի լույսերի մեջ,
Սվետ նեպրիստուպնի, այսինքն ոչ մեկը չի կարա այս լույսի մեջ մտնի։ Ինքը լինելով աղբյուր լույսի, ինքը լույս չի, Աստված լույս չի։ Գրված է Աստված լույս, այսինչ ես ասում, Աստված գրված է լույսը, բայց լույսը Աստված չի, Աստված վեր է քան լույսը, որովհետև լույսը Աստծո է, ոչ թե Աստված լույսից։ Հասկանում եք թե չէ։ Աստված վեր է լույսից եւ նա ապրում է լույսերի մեջ։ Եվ մենք պետք է այդ Աստծուն մոտենանք, ինչպես մոտենանք այդ Աստծուն։ Ինչպես մեր ամբողջ երկիր մոլորակի նպատակն է մոտենալ Աստծուն։ Ամբողջ գիտական աշխարհը ստեղծում է չորնայ դրա, չգիտես ինչ, այսինչ պարտալ է, այս պարտալով մտնենք այսինչ տարածքը, ինչպես պիտի մտնենք, ամբողջ ստեղծողները միասին ծննդկանի ցավ են քաշում, նրանց նպատակն Աստծուն մոտենալը, բայց չեն կարողանա, միակ դուրը, միակ պարտալը, միակ հնարավորությունը, միակ միջոցը տրված է Քրիստոսի անունը։ Եվ Աստված մարմնավորվեց Քրիստոսի մեջ, որպեսզի դու կարողանաս նրան ձեռք տաս։ Եթե դու Աստուհի չշփվես, չհաղորդակցվես, եթե չնես, դու չես դառնալու նա։ Դուք անում եք այն, ինչ տեսել եք ձեր հոր մոտ։ Ես անում եմ այն, ինչ տեսել եմ իմ հոր մոտ, ասում է Քրիստոսը։ Որպեսզի դու տեսնես քո հորը Աստուն, նա պիտի մարմնավորվեր։ Մեկ եմ կրկնում, որպեսզի դու քո հորը տեսնես ու նրանից անես այն, ինչ դու անում ես, դու պետք է նրան տեսնես։ Եվ նա պիտի մարմնավորվեր, եւ նա մարմնավորվեց Քրիստոսով։ Դա բնական ծնունդ էր, դա բնական բան էր, ու մարդիկ մերժում են մինչև որը սա, ու ուզում են գեղեցկացնել, նա ամենասուրբն է, նա ամենաարդարն է, նա ամենակատարյալն է, վերջ, բայց նա մարգարե է, նա Աստծո որդի է, նա Աստված չէ։ Այդպեսի բան չկա, նա Աստված է, եւ նա մարմնավորված Տեր է, ով որ գալիս է ձեզ մոտ, ու չի ընդունում իր հետ չի բերում այս ուսմունքը, գրված է անոր չընդունեք, անոր հետ չբարևեք, որովհետև անոր հետ բարևողները անոր չար գործի են մասնակից կլնեն։ Հիշեք, Քրիստոսը մարմնավորված Աստված է։ Աստված մարմնավորվեց իր ստեղծագործության համար։ Ինչքան պետքա դու մեծ լինես Աստծո համար, դու ինչքան պետքա մեծ լինես Աստծո համար, ինչ արժեք դու պիտի ունենաս Աստծո համար, որ Աստված մարմնավորվի ու թույլ տա, որ իրեն նսեմացնեն մինչև վերջ, նսեմացնեն, թքեն վրեն, ծեծեն, խաչեն։ Գեցեմանի պարտեզը հիշում եք։ Գեցեմանի պարտեզում եկան ասեցին, որ Հիսուսին բռնեն, Հիսուս ասեց, ում եք ուզում։ Նրանք ասեցին, Հիսուս Նազարեցուն, ասեց, ես եմ, այդ ես եմ խոսքը նշանակում է, ես Եհովան եմ։ Երբ որ Աստված Մոսեսի հետ խոսում էր, Մոսես ասեց, երբ որ ես գնամ ժողովրդին ասեմ, որ ինձ ուղարկել է ձեր հայրերի Աստվածը, նրանք ասեն, բանրանուն ի՞նչ է։ Ասես գնան նրանց ասա, այսպես է ասում, ես եմը։ Անգլերեն նշանակում է I am։ Հիսուս այդտեղ ասեց, ես եմ, այսինքն ես Եհովան եմ, հենց ասեց, բոլորը հետ գնացում ու բերանների ուրախ վեր ընկան։ Փռվեցին բերանների վրա։ Աստծո առաջ, որը մարմնավորվել էր, որպեսզի սպանվի, թույլ տա, որ իրեն սպանեն։ Իսկ որպեսզի Աստված կարողանար մեռնել, նա մեռնելու ընդունակ չէ, նա պիտի մարդ դառնար։ Մենակ մենակ Քրիստոսի նման մեծությունը կարողացավ իր վրա դավերցնի, Աստված կարողացավ իր ստեղծվածի համար գա ու իր կյանքը զոհի։ Աստված, մենակ Աստված, դուք դեր զավակներ չունեք, դուք կունենաք զավակներ, դուք ընտանիք կկազմեք, ու ձեր զավակներին սիրելով հանդերձ դուք կզգաք, որ Աստված ձեզ սիրեց որպես իր զավակներ։ Աստված ձեզ սիրեց որպես իր զավակներ, դրա համար որոշեց գա եւ որպես ծնող, որպես արարիչ, որը արարելա, կյանքը դնի, որ ձեզ բարձրացնի։ Եվ ձեզանից կախված է սա, կընդունեք իրեն թե չկընդունի։ Եվ ձեզանից կախված է, կձևավորվեք իր նման թե ոչ։ Օրհնյալը Քրիստոսի անունը, ամեն Քրիստոսին փառավորողը փառավորում է Եհովային, որովհետեւ դա նույն Եհովան է, թող Տերը փառավորվի։ Ամեն։ Ամեն։ Կանենք աղոթքի։